Asıl ne zaman kaçırdan 12 yaşında bir zaman var hatta kız. Nişanlık var bir zaman bir sabırlı. Ne zaman kalkı anadır bu ne? Kanışma yok. Buraya anlaşılsınla Atkan. Այս երկու տարվա ընթացքում փոքր են ձևավորել միջական ապարատ, որը հագեցված լինի բազմակողմանի զարգացած գրիմաս և հատկապես իրենց մասնագիտական հմտությունները կիրապետական Քննիչի մասնագիտությունը և քննիչի մասնագիտությամբ աշխատելու համար անհրաժեշտ են մարդիկ, որոնք բազմակողմանի զարգացած։ Ինչու, որովհետև քննում են քննական դեպքեր, որոնք վերաբերում են տարբեր բնակավայրերին։ Սկսած գրագիտությունից, շինարարությունից, աշխատարանությունից, կենսաբանությունից, բժշկությունից, իրավիճակությունից, քննիչ պետք է լինի բազմակողմանի զարգացած մասնագետ և բնականաբար ձևավորել կարգեր բարժեցնել ժամանակի ընթացքում նաև վերապատրաստել դա մեր սուրբ պարտականություն։ Նկատում եմ քաղաքական կոմիտեի հետաքրքրությունը։ Այսօր մենք հասել ենք մեր նպատակին և ունենք շրջանավարտներ արդարադատության ակադեմիայի համապատասխան քաղաքական բաժինը մտած և հնարավորություն ենք ունեցել այդ անձանց դիպլոմներ հանդնել և միաժամանակ աշխատանքի նշանակ։